Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ։ Նախ եկեք մի բան պայմանավորվենք։ Մենք այստեղ յուրաքանչյուրս ազգային ժողովի պատգամավոր ենք, մեր կարգավիճակից բխող լիազորություններով, և այստեղ տարիքը, փորձառությունը երկրորդական։ Այլապես ես էլ կարող եմ ասել այստեղ ներկա շատ շատերին, որ իմ փորձառությունը թույլ է տալիս նաև այսպիսի գնահատականներ տալ, որ ես չեմ անում։ Եվ այդ պարագայում կարծում եմ, պարոն Վարդանյան, դուք էլ պիտի մի քիչ անձնական այս բաներին շատ ավելի խոր և թեթև նայեք։ Այլապես գիտեք, շոու բառը, լուրջ չէ բառը, հստակական չի։ Ես ասում եմ այն բառերը, որոնք լսել եմ մեր գործընկերներից։ Գալով ու խնդրին, գիտեք, ես այնպիսի հիվերջը տպավորություն ստացա, որ այն բոլոր հակապ հաստարկները, որոնք բերվում էին այստեղ, իրականում արդարացնող, ինքնարդարացնող, արհեստական հաստարկներ են։ Ին հանձնաժողովների իբրև տարբերությունները, հանձնաժողովները ազգային ժողովի նախագահ ունի լիազորություն, որևէ նախագիծ մակագրում է հսկում այն հանձնաժողովին։ Շատ արհեստական փակափաստարկներով փորձ է արվում այս հարցը դուրս բերել։ Պարոն Վարդանյան, անկեղծ ուրեմն եմ ասում, գիտեք, ենթադրություններով չի կարելի, ես ձեր մասին շատ ավելի լավ եմ մտածում բոլորի մասին, որ ես նպատակ ունենամ ասելու, թե ուզում եմ վատամարտ լինել, իմանալով, որ դուք մերժելու եք, դրա համար եք մերել։ Գիտեք, սա ճիշտ մոտեցում չի, ընդհակառակը, ես շատ ավելի լավ պատկերացում ունեմ քաղաքական պատգամավորների մասին և գիտակցում եմ, որ այս նախագիծը իսկապես կարևոր է այս փուլում, այս իրավիճակում մեր խորհրդարանական երկրի, մեր պետականության համար։ Համոզումով եմ բերել, այդ ձեր ենթադրությունները պահեք, ձեզ խնդրում եմ, վստահեցնում եմ ձեզ, եթե ես որևէ խնդիր բարձրացնեմ և դա ինչ-որ տեղ վնասի պետականությանը, իմ փորձառությունը ես նման բանի չեմ տվել և թույլ չեմ տա, և պետք է պահանջեմ, որ դուք էլ ձեր մտքով չհասկացնեք նման բան։ Ես խորապես համոզված եմ և հորդորում եմ ձեզ, դուք գիտեք, զինվորներ չեք հրաման կատարում, դուք անհատականություններ եք, պատգամավորներ եք ձեր կարգավիճակից բխող, լավագույն լուծում առաջարկում եմ ձեզ, ցույց տալ կարուսողական աշխատանքի մոտեցում, ցույց տալ միասնականություն հատկապես այս կարևորագույն հարցի վերաբերյալ, Արցախի վերաբերյալ, միաձայն հավանություն տալ այս նախագծին և տանել ազգային ժողով, և ազգային ժողովում առանց հավելյալ մանրամասն քննարկումների, առանց ավելորդ բարդությունների Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3 խմբակցությունները միաձայնությամբ ընդունեն այս որոշումը, սա կլինի դիրքորոշում, սա կլինի անելիք, սա կլինի ապագային միտված քայլ, ես ձեզ երաշխավորում եմ, ես չեմ ուզում նորից մեջբերումներ կատարել, չեմ ուզում ուղղակի, գիտեք, ձեզ վատվիճակի մեջ տվելու համար, կարող եմ բազմաթիվ մեջբերումներ արել, չեմ անում դա, չեմ անում և առաջարկում եմ այստեղ դրսևորել քաղաքացու, ազգային ժողովի պատգամավորի, կամք, խղճով, համոզմունքով քվեարկելու և այս հարցը դարձնելու միասնականության ամենակարևոր դրսևորում է, եթե մենք այս հարցում միասնական չենք լինելու այսօր, որ հարցում ենք միասնական լինելու։ Այնպես որ ես առաջարկում եմ, հորդորում եմ, խնդրում եմ, պահանջում եմ մեր գործընկերներից դնել քվեարկության և արտահայտել ներկրոշում։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, այսքանով քննարկումն ավարտվեց, այժմ հարցը դնում ենք քվեարկության և այսպես, քվեարկությանը դրվում Հայաստանի Հանրապետության ուսիար գումարման ազգային ժողովի մշտական հանձնաժողովներ ստեղծելու մասին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի որոշումներ փոփոխություն կատարելու մասին նախագծին, այս դեպքում լրամշակված նախագծին, չէ՞ ինքը լրամշակված նախագծին դրական եզրակացության մասին, դրական եզրակացություն տալու մասին հարցը, ովքեր են կողմ, 4 կողմ, ովքեր են դեմ, 0 դեմ, ովքեր են ձեռնպա, 7 ձեռնպա,
հարգելի քարտեզություն, արտանակ գրեք Աղվան Վարդանյան, քանի որ հարցի քննարկումը ավարտվեց, համեցեք զբաղեցրեք ձեր տեղը։